Բարև հարգելի ժողովուրդ, այսօր ձեզ հետ է Սամփար մեկ լայվը։ Ժողովուրդը ռեկլամ եմ անում մեր մենջի ալիքը։ Ժողովուրդը անպայման մտեք բաժորդագրվեք իր ալիքին, իր ալիքի սիլկան կլինի ապիսանյան, որ մտնեք։ Ինքը հիմա այս պահին ստրիմի մեջ է, կմտնեք, կլայքերը կդնեք ու լավ բաներ կոմերում կգրեք, ինքը մեր բրատն է, նաև իր աղբերը Նարեկը, իրանք էլ են։ Իրանք խաղ են ստեղծում, ինչ որ Հայաստանի տենց կասկադն են դնում տենց էլի, ու այդ իր վիդեոյում է լինելու, ինչպես քաշել այդ խաղ ու մտնել իրանց հետ խաղալ, եթե յութուբեր եք կարակ իրանց հետ կապնվեք իր ինստայով, ու ասեք ես յութուբեր եմ, ուզում եմ յութուբեր լինեմ, ու ոնդե ձեզ հետ ինչ-որ մի բան կկապնվեն կամ փող կտան, չգիտեմ, հլա ես չեմ խաղացել, կարողա ես եթե իրանց օգնականը, էդի ես է հլա չգիտեմ, կմտածեմ էթամ թե չէ էթամ, բայց էթալու եմ խաղամ 100%, Ժորժան չմոռանաք լայքեք վիդյոները, սա իմ ու իրա, ու բաժարդագրվեք ալիքին, 28 տեսանյութ ունի, 174 բաժանորդ, եկեք հասնենք 200 բաժանորդ, համ մեր համար լավ կլի, համ ձեր համար, ինքը լավ վիդյոները կցում, ես ակարում ցույց տամ, գտա, որ ճայն թովը խաղում է, տես գտաները կցում, ճայն թովը էլի, հեսա, խաղում է նաև ինտերնետ կաֆե, տենց էլի, հեսա իրա, այդ գտա 5 Երևանը, տենց լիքը խաղերը խաղում, ու չմոռանաք բաժարդագրվեք երկուսիս ալիքներին, Ժորժան, այսքանով կավարտենք վիդյոն, կհանդիպենք մյուս վիդյոյին.